գրել է մարմարի մշակման տեխնոլոգիաները գրողների միության անդամ։ Այն չափորոշիչները, որով մարդիկ դառնում են այս կամ այս ստեղծագործական միության անդամ, ուղղակի ողբալի է։ Հիմա, երբ որ խոսում ես, ասում ես, որ պետությունը պիտի տպագրի բացառապես տաղանդավոր ստեղծագործողի ստեղծագործությունը, անմիջապես ստեղծագործական միությունները բունտ են բարձրացնում, ինչ եղավ իմ հայտարարությունից հետո, բա ինչ անի չքավոր գրողը, ով չունի հնարավորություն տպելու իր գիրքը։ Մենք պիտի հստակ տարանջատենք, կամ ստեղծագործական միությունները դա սոցիալապես անապահովներին նպաստ տալու կառույցներ են, իդեպ 10 տարուց ավել է ստեղծագործական միությունների մասին օրենք չեն կարողանում ընդունել, որտեղ մեր իրականությունը չեն կարողանում բերել միջազգային չափորոշիչների համապատասխան։ Կամ ասենք, որ պետպատվերը, բյուջեի համրագրել, պետպատվերը սոցիալապես անապահով գրողների, հա, թոշակի ինչ-որ մի ձև է, որովհետև ես էլի եմ կրկնում, թող ինձանից որևէ մեկը չնեղանա, ես մոնիտորինգ եմ արել Հայաստանի գրախանութներում, պետպատվերով տպված գրողների ստեղծագործությունների 90% գրողներից բացի, այդ հեղինակներից բացի որևէ մեկը չի գրում, որտեղ այո, պնդում են, որ դրանք մակուլատուրա են։ Հիմա այս խնդիրը 18-ի բյուջեով մենք կարգավորել ենք, թե չէ փիլիսոփայությունը, գաղափարախոսությունը վերանալու է, նայելու ենք, թե չէ։ Ես կրկնում եմ, մեծագույն հարգանք ունեմ բոլորի հանդեպ, բայց եթե մարդը տաղանդավոր է, ինքը բնավ խնդիր չունի պետությունից խնդրելու, ասելու իմ գիրքը տպեք։ Հրատարակիչները իրենք պիտի ընկնեն այդ մարդու հետևից, խնդրեն, որ այդ գիրքը տպեն եւ այդ գրքի միջոցով նաեւ կարողանան գումար աշխատել։ Սա է խնդիրը։ Այս փիլիսոփայությունը մենք փոխելու ենք, թե չէ, մոտեցումը, թե ոչ։ 100% երկրորդում եմ ձեզ, 17 թվականի բյուջեով մենք մասամբ փորձում ենք իրականացնել, մասամբ, իսկ 18 թվականին 100%-ով իրականացնելու ենք այն, ինչի մասին դուք բարձրաձայնեցիք։ 100% երկրորդում եմ, համամիտ եմ եւ նույն համոզման եմ, ինչ որ դուք եք ասում։ Նաև շատ կարճ կուզենայի, մենք ունենք, չնայած մեր խմբակցությունը քվեարկեց դեմ, բայց այդուհանդերձ Հայ ֆիլմը մնաց մասնավորեցման ցուցակում։ Մենք ունենք մի տխրահրչակ փորձ մեկ անգամ Հայ ֆիլմը մասնավորեցնելու։ Մենք ինչ երաշխիքներ ունենք, մոտավոր ինչ-որ մի ծրագիր, առաջարկ ձեզ ներկայացվել է, թեկուզ այս պահին, ինչպես նաև առողջապահության նախարարը ասեց, չենք ուզում բարձրաձայնել, չնայած ինձ համար հասկանալի չէ, եթե կա ներդրողը, կա ծրագիրը, կա պոտենցիալ մասնավորեցնողը, ինչի՞ չեք ասում, որ մարդիկ իմանան։ Մենք ունենք որևէ ծրագիր Հայ ֆիլմի հետ կապված, որտեղ ի վերջո ինքը հսկայական ներդրում է պահանջում այդ հսկա մոնստրը չակերտավոր մասնավորեցնելու եւ այնուհետեւ արդյունավետ աշխատեցնելու համար։ Շատ ճիշտ է, Հայ ֆիլմը հայտնվել է այդ մասնավորեցման հետո եւ այդ իրավունքից զրկվելուց հետո այլ ճանապարհություններ կան վերադառնալ գույքի կառավարման վարչության ցանկեր։ Եվ հայտնվելով այդ ցանկերում, ես կարծում եմ այսօրվա իրավիճակում Հայ ֆիլմը որևէ ներդրողի հետաքրքիր չէ։ Բացառությամբ, եթե մենք քիչ առաջ իմ ասած հնչեցրած գաղափարներով կարողանանք իրականացնել կինոյի ոլորտի առողջացման ծրագիրը, մասնավորապես օրենքի ընդունումը, օրենքից բխող կինոդպրոցի ստեղծումը, կինոդպրոցից հետո արդեն տեխնիկական միջոցների ներգրավվածությունը, այդ դեպքում, եթե Հայաստանում կնկարահանվի 8-ից 10 արտասահմանյան ֆիլմ եւ տեղական կոնե 10 նորմալ շուկա ունեցող ֆիլմեր, այս դեպքում Հայ ֆիլմում իմաստ կլինի ներդրումներ անել որևէ մասնավորի կողմից։ Այսօրվա պարագայում, այսօրվա մեր ունեցած օրենսդրական եւ ստեղծված իրավիճակում անհնար է, որ որևէ մասնավոր գա եւ ներդրում անի կինոստուդիա ստեղծելու։ Այն, որ Հայ ֆիլմ կինոստուդիան չի կարող այլ նպատակով մասնավորեցնել, դա փաստ է, որովհետեւ ամրագրված է, որ այդ տարածքը կոնկրետ պետք է ծառայի միայն կինոարտադրությանը։ Բայց նորից եմ կրկնում, կծառայի այն ժամանակ, երբ մենք ունենանք բավարար օրենսդրական դաշտ, կրթական բավարար մակարդակ, մասնագետներ եւ այն միջավայրը, որը մասնավորին կհուշի, որ անհրաժեշտ է այստեղ ներդրում անել եւ շահ ունենալ։